Haigazian համալսարանը համահայկական բարձրակույն գրթության այն օջախն է, որ գիտությունը եւ մասնակիտական դաստիարակությունը իրար ու միանալով համամարտկային եւ հայկական արժեքներով վրա հաստատված համալսարանական գրթության առաքելությունը 55 տարի է ի վեր կշարունակվի հարաճուն վերելք մաբրելով։ Համալսարանին դերյան հայագիտական կրատարան այս ձիրի մեջ հիմնական դեղ ու թերագադարություն ունի։ Հայգազյան համալսարանի հիմնադրության օրերուն իսկ այդ օրերու հայագիտական ամբյոնի վարիչ գրտական երախտաշարտ գործիչ վերաբադվելի Դիկրան Խրլոպյանի ճանկերով հիմնադրված կրատարանը առաջին օրերու եւ ապա հետագա դարիներուն քաղաքացիական պատերազմին պատճառով քանի մ անգամ բարդատիր փոխադրություններ է յետք ի վերջո 1997-ին վերադարձավ մայր հաստատություն եւ 13 հոկտեմբեր 2008-ին ի վեր գործե իբրև Հենրի եւ Անայիս Դերյան Ամոլին անունով Դերյան հայագիտական կրատարան։ Դերյան կրատարանը կհանդիսանա հայագիտական նյութերու չափազանց կարեւոր եւ հարուստ հավաքածուները մին ունեցող Լուիսի եւ Քիրուչյան գետրոնմա, ուր ոչ միայն ուսանողներ, այլև ուսումնասիրողներ, գիտաշխատողներ, մտավորականներ, իրենց դոկտորականները պատրաստող հայ թե ոչ հայ ուսանողներ, լիբանանեն, հայաստանեն թե այլ երկիրներ է, գրնան մեծապես օգտվել կրատարանին հարուստ հավաքածուին, որովհետև անիգա կբարունագե հայերեն, արաբերեն, անգլերեն, ֆրանսերեն, հայադար եւ լատինադար թրքերեն, ռուսերեն, գերմաներեն, իտալերեն եւ այլ լեզուներով հայագիտական փոխանցագությամբ գիրքեր, բարբերականներ, մամուլ եւ այլ հրադարագություններ։ Այս ձիրի մեջ Դերյան հայագիտական կրատարանին հայկական մամուլի հավաքածոն մեծ նշանակություն ունի։ 19-րդ դարու Վենետիկի բազմավեպեն, Վիեննայի հանդես ամսորիայեն, Զմյուրնյո արևելյան մամուլեն, Կոստանդնուպոլսո մեղուեն բարգասած հարուստ հավաքածոն մնայուն հարստացման հոլովիտ մգաբրի տարբեր երկիրները հայկական մամուլի հրադարագություններու մնայուն հոսքով։ Դերյան հայագիտական կրատարանի օգնական կրատարանաբեդուի Վերագոստանյան անդրադարձավ հայկական մամուլի հարուստ հավաքածուին։ Հայգազյան համալսարանի Դերյան հայագիտական կրատարանի նախ ասենք հավաքածոնը սկսած է իր հիմնադրության օրերեն հավաքվել, այժմ բավական մեծ հարուստ թիվ մը կգազմեն իր մամուլի հավաքածուները, մանավանդ 19-րդ դարեն սկսյալ հավաքածոն, առաջին հավաքածոյն հավանաբար պետք է նշել բազմավեպը, որը սկսած է 19-րդ դարուն եւ ծագավին կշարունակվի, գրեթե անխափան շարունակված եւ հավաքածոյն մաս կգազմե, գա հանդես ամսորյան Վիեննայի, Կոստանդնուպոլիս դպված մեղուն, ադգի անցին, երբ որ հասնինք ավելի նոր ժամանակաշրջաններ, հավաքածոյն սկսած են մաս կազմել դարբեր երկիրները, Հայաստան, Լիբանանեն անգախ նաեւ ամբողջ սփյուռքեն հրադարակվող ծերտեր։ Հայգազյան համալսարանի Դերյան հայագիտական կրատարանի գրտական, դաստիարակչական, մտավորական աշխատանքի, հետազոտություններու, ուսումնասիրություններու եւ բրբդումներու ջամփով հետապնդած նպատակներու մասին խոսեցավ համալսարանի նախագահ վերաբատվելի դոկտոր Պոլ Հայդոստյան, որ շեշտեց կրատարանին 3 հիմնական առաքելությունները։ Ցանաբես համալսարանի կրատարանը իր փնտրված արժեքները մեկը գրելա։ Հայգազյան համալսարանի մեջ հայագիտական կրատարանը մանավանդ առաջին դարիներին սկսյալ, երբ հայագիտական ամբիոնը հիմնված էր եւ վերաբատվելի Դիկրան Խրլոպյան իր գիրքերը եւ այլ նվիրված գիրքեր հավաքած էր, ունեցած իր տրոշմա Հայգազյանի յանքի վրա առաջին դարիներին սկսյալ, կրատարանը գծարայ է, ես կգարձեմ կոնը 3 նպատակներու, 3 տեսակի խումբերու։ Նախ գծարայ է աբակային, այն օղակն է, որ անցյալեն գանցնե մեզ դեպի աբական, գաբահով է, որ մոռացության չեն տարգվին մեր անցյալի մտքերը, հարստությունները, անցնութարցը, քիրը, քյդը եւ անցյալի շունչը աբակայի փոխանցողներն է։ Ուրեմն այս իմաստով ավանդ է, հարստություն է համասարին համար, ընդհանրապես մեզի հայ ժողովրդի համար, նաեւ սպիրկի մեջոս կարևոր, ինչու՞ չէ, նաեւ Սուրբ Վայրը պետք է գործվի Մադյանը, ասիգա աբակայի պատրաստությունը։ Երկրորդ, հայագիտական մեր այս Դերյան կրատարանը նպաստե ուսանողին։ Ուսանողին համար պայման չէ, որ ինք կրատարանի մեջ նստի եւ իր ժամանակը անցնի, բայց անգարելի բան է, որ ուսանողը ունենա գիրք, գիրքի գարելիություն եւ այդ գիրքին հասնելու միջոցները։ Ուրեմն կրատարանը պետք է ծառայի ուսանողին։ Որքանով գահաճողի համալսարանը, այդ ուրիշ հարց է, բայց կրատարանը գենսական իրականություն է ուսանողին համար։
Եվ երրորդը, հատկապես այս գրատարանի թերը մեր քաղաքի մեջ ուսումնասիրության կետրոն է, ասիգա, եւ ոչ մեծ թիվերով, սակայն կարևոր անձնավորություններ, բրբդողներ դունմ ունին, վայրմ ունին դերյան գրատարանի մեջ, ուր հայագիտական նյութեր հայադար, թրկադար կամ օդար լեզվով գրված հայագիտական նյութերու քիրքեր իրենք պիտի գտնեն հոս անցյալ մի քանի 100 տարիներ եկած մինչև այս օրը։ Սա այս երեք կարևորությունները ունի մեր հայագիտական գրատարանը Հայգազյանի մեջ։ Հայգազյան համալսարանի դերյան հայագիտական գրատարանի հնադիպ քիրքերու հավաքածոն կբարունագե 1666-ին Ամստերդամի մեջ տված Ոսկան Երևանցի աստվածաշունչը, ինչպես նաև 17-րդ տարին մինչև 19-րդ տար 1600-ին մինչև 1899-ը Ամստերդամի, Սուրբ Էջմիածնի, Գալգատայի, Վենետիկի, Վիեննայի, Փարիզի, Նախիչևանի, Սենտ Պետերսբուրգի, Զմյուրնյո, Երուսաղեմի, Հռոմի, Բոլսոյ և Մոսկվայի մեջ տպված արժեքավոր հրադարագություններ, դերյան հայագիտական գրատարանը, գիտության, գիտելիքներու, պատմական, քրական, բանասիրական իր աննսպար գարելիությունները իսպաս կտնե մտավորական լուրջ ուսումնասիրություններու, բրբդումներու և կիդա հետազոտական աշխատանքներու համար։ Մեզի կմնա օգտվիլ լույսի ու մտքի այս աղբյուրեն, ջաբաղած ու մագերեսային երևույթներ խորք ու էյություն ունեցող հարստություններ են կերատաս համարող ընդհանրացած աղտին դեմ բայկարելու համար։